Ողջունում եմ ձեզ ներքին զբոսաշրջության խթանման ամենամեծ Հայաստանի Հանրապետության փառատոնի շրջանակներում։ Զբոսաշրջության կոմիտեն շատ է կարևորում ներքին զբոսաշրջության խթանումը, քանզի սա լավագույն տարբերակն է առաջին հերթին բացահայտելու Հայաստանը։ Ես կարծում եմ, որ մենք բոլորս պետք է շատ լավ իմանանք մեր 10 մարզերի բոլոր փորձառությունները, սկսած զբոսաշրջայինից, գաստրոնոմիկից, էնոտուրիզմի հետ կապված արկածայինից, ինչու չէ։ Ըստ վիճակագրական կոմիտեի նախորդ տարի 3 միլիոն մարդ Հայաստանի Հանրապետությունում զբաղվել է զբոսաշրջությամբ։ Սա շատ ուրախացուցիչ թիվ է, որովհետև նշանակում է, որ մարդիկ իրենց ազատ ժամանակը և իրենց գումարները ծախսում են Հայաստանի Հանրապետությունում։ Մենք իրականում բազմաթիվ հետաքրքիր ու գեղեցիկ վայրեր ունենք, որոնց մասին շատ-շատ մեր քաղաքացիներ տեղյակ չեն և կլինեմ անկեղծ, հաճախ ես էլ տեղյակ չեմ լինում և ամեն անգամ մարզեր գնալիս բացահայտում եմ նոր հնարավորություններ տարբեր տեսակի զբոսաշրջային, արկածային կլինի, բնական, պատմական հուշարձաններ և այլն, այսինքն ամեն անգամ հայտնաբերում ես քո համար նոր զբոսաշրջային հետաքրքրություններ և գաղափարը եկել է նրանից, որ կարողանանք մեր քաղաքացիներին դրանց մասին պատմենք, ներկայացնենք և ես հուսով եմ, որ մեր մարզերից եկած թիմերը, բոլոր մարզերը ունեն իրենց տաղավարները, կկարողանան պատշաճ ձևով ներկայացնել բոլոր իրենց զբոսաշրջային հնարավորությունները, որպեսզի կարողանանք ներքին զբոսաշրջիկներ շատ ունենանք։